Ողջույն հարգելի հետևորդներ, ինչպես եք սկսել տարին։ Ես օրինակ Երևանից աշխատում եմ եւ սկսել է իմ աշխատանքային կիսամյակը տարվա առաջին։ Այնպես որ անցնում ենք գործի։ Չգիտեմ, տարբեր երկրներում ապրող մեր հայրենակիցները ինչ ռեժիմով են իրականացրել տոները եւ ինչպես երբ են անցնելու աշխատանքի տեղակ չեմ, բայց իմ աշխատանքային կիսամյակը արդեն սկսվել է։ Համարում ենք բացված, հա։ Ես այսօր տարին անպայման ուզում եմ սկսել մի հոլովակով, որը որ կօգնի ձեզ ամբողջ տարվա ընթացքում ունենալ լավ ինքնազգացողություն, ստաբիլ տրամադրություն եւ որ ամենակարևորը կանխարգելել հիվանդությունները, հարգելիներս։ Եվ լսեք հոլովակը մինչև վերջ, բավականին լավ ինֆորմացիա եմ ձեզ տալու, լավ։ Եվ այսպես, ինչպես սկսել եւ շարունակել տարին, որպեսզի այդ իմ նշած լավ հատկությունները, լավ ինքնազգացողությունը, լավ տրամադրությունը մենք պահպանենք ողջ տարվա ընթացքում։ Ամենաառաջին բանը, որ կասեմ, հարգելիներս, դա ռեժիմի կարգավորումն է։ Սիրելիներս, շատ անգամ եմ ասել, բայց օրվա ռեժիմը կարգավորելը այնքան շատ աննպաստում օրգանիզմի բոլոր լավ ռեսուրսների այսպես դուրս բերմանը, շատ լավ նպաստում է առողջության պահպանմանը, հիվանդությունների կանխարգելմանը, էլ չեմ ասում, որ հոգեբանական խնդիրների կանխարգելում է տեղի ունենում օրվա ռեժիմը ճիշտ կարգավորելու շնորհիվ։ Ինչու՞, որովհետև եթե մենք ունենք ֆիքսված ժամեր քնի, աշխատանքի, հանգստի, սննդի, այս դեպքում մեր հոգեբանությունը, մեր հոգեկան աշխարհը անորոշության մեջ չի։ Իր համար շատ որոշակի է, օրգանիզմը այդ ռիթմը, այդ ժամացույցը, այսպես ասած, իր մեջ ձևավորում է եւ ինքը գիտի, որ ահա, այս ժամին ինքը քնելու է, այս ժամին ինքը ուտելու է, այս ժամին ինքը աշխատելու է, ու այդպիսով մենք բավականին զերծ ենք մնում բավականին շատ հիվանդություններից, հավատացնում եմ ձեզ, որովհետեւ ամենավատ բանը առավել եւս հոգեկանի համար դա անորոշությունն է, հարգելիներս։ Անորոշությունը շատ վատ է, որովհետև եթե մարդը չգիտի իրան ինչ է սպասում, օրգանիզմը եթե չգիտի իրան ինչ է սպասվում, այդ դեպքում եւ հոգեկանը եւ մարդու սոմատիկա, մարմնական տարբեր խնդիրները կարող են գլուխ բարձրացնել։ Այնպես որ իմ խորհուրդը ձեզ, ամենաառաջինը, քնեք եւ արթնացեք հնարավորինս նույն ժամին, հա, եւ պահպանեք քնի 7-ից 8 ժամյա ռեժիմը, հարգելիներ, սա շատ կարևոր է։ Իհարկե, եկեք չընկնենք այսպես ցայտնոտի մեջ, հա, եթե օրինակ ձեր ամուսինը ձեզ հրավիրել է երեկոյան զբոսանքի, բայց դուք ժամը 10-ին պետք է քնեիք, պետք չէ հրաժարվել քնի համար զբոսանքից։ Հասկանում եք, չէ՞, որ սա իհարկե այդպես մանիակալ պետք չի խորանալ այս ամեն ինչի մեջ, բայց շաբաթվա կտրվածքով գոնե 80%-ը պահպանել քնի ռեժիմը եւ քնի ինտերվալը, լավ հարգելիներս։ Իհարկե շատ ցանկալի է, որպեսզի մենք ունենանք նաեւ կարողանանք պահպանել նաեւ սննդի ռեժիմ եւ հանգստի ռեժիմ արդեն արթուն ժամանակ։ Սա եւս բազմիցս ասել եմ իմ հոլովակներին։ Այսինքն իմ հոլովակների ընթացքում, այսինքն դուք շաբաթվա սկզբում նաեւ հաջորդ օրվա համար նախորդ օրը անպայման որոշեք թե հաջորդ օրը ինչ ռեժիմով է տեղի ունենալու ձեր աշխատանքը, հանգիստը, սնունդը եւ այլն։ Սա շատ կօգնի, որպեսզի պահպանեք եղած առողջությունը, սիրելիներս, էլ չեմ ասում տրամադրությունը։ Երկրորդ կարևոր բանը, եկեք տարվա ընթացքում սկսենք զբաղվել ֆիզիկական ակտիվությամբ։ Եթե դուք չեք ունեցել ֆիզիկական որոշակի ակտիվություն, սկսեք զբոսանքներից, հարգելիներս։ Ես ձեզ հավատացնում եմ, եթե դուք օրը կես ժամից 30-ից 40 րոպե զբոսնեք մաքուր օդում, դուք կտեսնեք որքան լավանում է ձեր ինքնազգացողությունը։ Պարզապես մեկ շաբաթ կատարեք իմ խորհուրդը եւ կտեսնեք ինչքան լավ անդրադառնում է զբոսանքները ձեզ վրա։ Ֆիզիկական ակտիվության եթե անցնենք զբոսանքից հետո,
շատ ավելի լավ, ֆիզիկական ակտիվություն կհամարվի նաև արագ քայլը, եթե արագացնում ենք պուլսը բնականաբար։ Ես առանցին այդպիսի հոլովակներից մեկում նշել եմ, թե որն է տվյալ տարիքին համապատասխան մաքսիմալ պուլսը։ Հաշվում ենք մոտավորապես հետևյալ ձևով։ 180-ից հանում ենք տարիքը, այդքանը այն պուլսն է, որը ձեր տարիքի համապատասխան մաքսիմալ պուլսն է, հարգելիներս, լավ։ Օրինակ, եթե Վարդուշ Ծոծյան 60 տարեկան է, 180-ից հանում ենք 60, դառնում է 120։ Վարդուշ Ծոծյայի մաքսիմալ ծանրաբեռնվածությունը պուլսի, ընդհանրապես այդ կարդիո տրենիրովկայի, հա, այսպես ասած, 120 զարկ րոպե է, դրանից ավել Վարդուշ Ծոծյան իրեն պետք է չծանրաբեռնի։ Նույնն էլ մյուս տարիքային խմբերի համար, հա, եւ այս բանաձևից հասկանալի է, որ որքան մարդը ավելի երիտասարդ է, այնքան ֆիզիկական ծանրաբեռնվածությունը կարող է շատ ունենալ, որքան ավելի տարիքը բարձրանում է, այնքան ավելի այդ պուլսի մաքսիմալ թույլատրելի սահմանը ավելի իջնում է իհարկե։ Լավ, յուրաքանչյուր կարող եք ձեզ համար հաշվել։ Արագ քայլել եւ հաշվել, հա, եթե այդ պուլսը համապատասխանում է ձեր իմ նշած ձեր մաքսիմալ պուլսին, դրանից ավել արագ մի քայլեք, հարգելիներս։ Եվ ֆիզիկական ակտիվության չափանիշներն են կարևոր, որ արագ քայլքից կամ զբոսանքից անմիջապես հետո չունենաք վատ ինքնազգացողություն, 15 րոպե հետո պուլսը, շնչառությունը կարգավորվի եւ որ ամենակարևորը տվյալ օրը, երբ ունեցել եք ֆիզիկական ակտիվություն, տվյալ օրը երեկոյան կամ հաջորդ օրը առավոտյան չունենաք զարկերակային ճնշման բարձրացումներ, հա։ Այս չափանիշները եթե կան, ապա տվյալ ֆիզիկական ակտիվությունը, տվյալ զբոսանքը, տվյալ արագ քայլը ձեզ համար է։ Մեկ շաբաթ պարզապես օրը կես ժամից 40 րոպե զբոսնեք, արագ քայլեք եւ կտեսնեք որքան է կարգավորվում եւ տրավմատությունը եւ ինքնազգացողությունը։ Էլ չեմ ասում, որ ֆիզիկական ակտիվությունը կանխարգելում է լիքը հիվանդություններ, շատ անգամ եմ խոսել սրա մասին, բայց թվերով ասեմ, հա, 3-ից 6 ամսվա ֆիզիկական ակտիվությունը զարկերակային ճնշումը իջեցնում է մոտավորապես 15-ով, հա, 10 սիստոլիկ, 5 դիաստոլիկ։ Օրինակ, եթե դուք ունեիք 150-90 զարկերակային ճնշում, գերճնշում, եթե ֆիզիկական կանոնավոր ակտիվություն ունենաք, ձեր ճնշումը կդառնա 140-85 առանց որևէ դեղորայք ընդունելու։ Հասկանում եք, սիրելիներս։ Էլ չեմ ասում, որ գլյուկոզայի յուրացումն է շատ լավանում, 25%-ով ավելի լավանում է ֆիզիկական ակտիվության դեպքում գլյուկոզայի յուրացումը, որը թույլ կտա 25%-ով կրճատել դեղորայքի դոզան, որը խմում եք շաքարային դիաբետի համար, ինսուլինառեզիստենտականության համար եւ այլն եւ այլն, լավ։ Եվ անցնենք առաջ։ Երրորդ կարևոր բանը, սիրելիներս, եկեք սնվենք առողջ։ Եկեք այս տարվա մեջ, տարում բառը ճիշտ է, չգիտեմ, տարվա մեջ, չէ, տարվա մեջ երևի, հա։ Այս տարվա մեջ եկեք սնվենք առողջ, եկեք հարգենք մեր օրգանիզմը, եկեք ընդունենք այնպիսի սնունդ, որը որ մեր օրգանիզմին օգուտ է, ոչ թե վնաս, լավ։ Ես շատ անգամ եմ ասել, չէ, սեփական օրգանիզմի նկատմամբ հարգանքը դրսևորվում է նաև նրանով, թե դուք ինչ եք ուտում, ընդհանրապես ինչ եք ներդնում օրգանիզմի մեջ, ցանկացած ձևով, հա։ Սնունդը առավել եւս պետք է լինի առողջ։ Եկեք սնվենք ռեժիմով։ Եկեք հրաժարվենք ալկոհոլից, ծխախոտից, գազավորված ըմպելիքներից, չչարաշահենք քաղցրավենիքները, կիսաֆաբրիկատները ինքան քչացնենք, սենց հասցնենք մինիմալի կամ առհասարակ զերծ մնանք։ Եվ որ շատ կարևոր է, սիրելիներս, եկեք հրաժարվենք միջուտեսներից, այդ պերեկուսներից, հա, որ ասենք դուք եթե առավոտյան կերել եք, նախաճաշել եք ու հաջորդ ձեր սննդի ընդունումը ճաշն է, եկեք այդ արանքում ոչ իման տենց մի նետեք բերանը, էլի, տենց ընկուզեղեն, չրեղեն, եւ դա միևնույնն է ուտել է համարվում, հա, այդ միջուտեստ է համարվում։ Եկեք հրաժարվենք նաեւ միջուտեսներից, ուտենք այն ժամին, որը նախատեսված է ուտելու համար, հա։ Եվ որ երրորդ կարևոր բանը, եկեք դադարենք ուտել, երբ կշտանում ենք։ Այ որ նստած եք ճաշաժամին եւ ուտում եք, մի հատ ձեզ հարց տվեք, որ հասնում եք կեսերին, մի հատ հարց տվեք ձեզ։ Ես կշտացել եմ,
թե չէ։ Եթե չեք կշտացել իրոք այդ հարցը ձեր օրգանիզմը sense պատասխանում է իրոք sense լիարժեք ոչով, ապա դադարեք, ապա շարունակեք ուտելը։ Եթե կշտացել եք, մի շարունակեք ուտելը, հարգելնես, դա պարզապես հավելյալ կալորիաները արդեն ձեզ վնաս են տալիս։ Լավ։ Այդպես։ Չորրորդ կարևոր բանը, որ կուզեմ մենք այս տարի անենք, եկեք պահենք խմելու ռեժիմը, սիրելիներս։ Կհիշեք, ես առանցին էլի հոլովակներում բազմիցս ասել եմ։ Մենք երբեմն մոռանում ենք խմելու մասին։ Եկեք այս տարի, չեմ ասում շատ խմենք, պարտադիր լցնենք, խմենք, ջրի մասին է խոսքը, հա։ Այդ չէ, բայց եկեք անընդհատ մեզ հիշացնենք, մենք ծառավ ենք, թե չէ։ Շատ անգամ լինում է, ես ինքս իմ վրա եմ համոզվում, հա։ Երբ ես հիշում եմ խմելու մասին, ասում եմ, վայ ծառավ եմ, բայց հենց որ ես եթե ինձ չհիշացնեմ խմելու մասին, հնարավոր է ես ամբողջ օրը չխմեմ ջուր։ Եվ հիշում եք, ձեզ մի բան եմ ասել, այն դեպքում, երբ որ դուք ծառավի զգացում ունեք ու սենց գնում եք, լցնում եք ծորակից կամ համապատասխան շշից լցնում եք բաժակի մեջ ջուր ու կլ ամբողջ 250 մլին դատարկում եք, այդ արդեն խոսում է խիստ ջրազրկման մասին։ Մի հասցրեք օրգանիզմը նման ջրազրկումների, դա վնասակար է առողջությանը։ Եկեք այս տարում պահենք խմելու ռեժիմը, լավ։ Մի շատ կարևոր խորհուրդ, սիրելիներս, եկեք ամեն օրվա լուրերին, նորություններին, աշխարհում տեղի ունեցող, մեր երկրում տեղի ունեցող, տրամադրենք ընդամենը 15 րոպե։ Ես չեմ ասում կտրվեք աշխարհից, մի ծանոթացեք լուրերին, բայց եթե դուք ուշադրություն դարձնեք, օրինակ դուք, ասենք, X1 ալիքով լսեցիք տվյալ լուրը, նեղվեցիք, մեկ էլ թեքում եք X2 ալիքը, նույն լուրը ավելի սենց ուրիշ, ավելի սենց գեղագիտացված, ավելի սենց ինչ-որ մեծացումներով, չգիտեմ, շատ վատ ձևով մատուցվում է նույն ինֆորմացիան, ու մենք այդ նույն ինֆորմացիան նորից ընդունում ենք ավելի վատ ձևով։ Հա, այդ պատճառով ես ձեզ հորդորում եմ օրվա ընթացքում լուրերին տրամադրեք ընդամենը 10-ից 15 րոպե։ Մեկ լրաբերի ժամ լսեք ընդամենը ու այդքանով սահմանափակվեք տվյալ օրվա, որովհետև եթե ուշադրություն դարձնեք, լուրերը 75%-ը բացասական լուրեր են, վատ լուրեր են, լավ լուրերը շատ քիչ են։ Իրականում լավ լուրեր կան, բայց դրանք քիչ են, չեն բարձրաձայնվում, ինչու, որովհետև մարդիկ շատ են սիրում վատ լուրեր։ Վատ լուրերը մարդկանց, ոնց ասեմ, պահում է տոնուսի մեջ, հա, եւ այդտեղից էլ այդ այսպես լրագրողային մարքեթինգն է, հա, նենց վերնագիր դնենք, որ այս մարդիկ կարթան լեղաճակը լնեն։ Եկեք լուրերին քիչ ժամանակ տրամադրենք, խնայենք մեր նյարդային համակարգը, հարգելիներս, հա։ Եվ ամեն անգամ, երբ մենք լուրերից հետո թաղում ենք Պողոս Պողոսյանին, թաղում ենք նրա արևը, այսպես ասած, մենք բացասական էներգիա ենք տալիս մեր հոգեկան աշխարհին, մեր առողջությանը։ Դրա համար, եթե մենք քիչ ընդունենք վատ լուրեր կամ մի լուր ընդունենք մի անգամ, հնարավորինս ավելի քիչ կազդի մեր նյարդային համակարգի վրա դա, լավ, սիրելիներս, եկեք այս տարի տենց անենք։ Հաջորդ բանը, հարգելիներս, շատ կարևոր բան եմ ուզում նշեմ, շատ եմ ասել, նորից եմ ուզում ասեմ, եկեք այս տարում դադարենք վերահսկել մյուսների վարքը։ Այ ես Վարդուշը սենց արեց, չգիտեմ, Գագոն սենց արեց, Բախի տենց արեց, իմ հարսը Բախի ինձ ծաղիկ չի նվիրում, իմ Փեսենխի ինձ ուշադիր չի։ Մենք մյուսների վարքը չենք կարող կառավարել, սիրելիներս, մենք կարող ենք կառավարել մենակ ինքներս մեր վարքը։ Այդ պատճառով եկեք այս տարում հասկանանք, վերլուծենք ինքներս մեր վարքը եւ հասկանանք ինչ փոփոխություններ են պետք, որպեսզի մեր վարքը, մեր կյանքը ավելի լավը դարձնենք, ուրիշին փոխելու փոխարեն, լավ։ Եթե մենք գալիս ենք այն գիտակցության, որ մենք կարանք վերահսկենք մենակ մեր վարքը, մենք չենք կարա վերահսկենք ուրիշների վարքը, մենք մեծ ազատություն ենք ստանում, կյանքը ավելի սենց, ոնց ասեմ, ավելի գնահատելու, մյուսներին ավելի գնահատելու եւ խնայելու նյարդային համակարգը ամենակարևորը մեր հոգեկան աշխարհը։ Լավ, եկեք այս տարվա ընթացքում 2022 թվին
Մենակ ու մենակ վերլուծենք մեր վարքը, թողենք մյուսներին հանգիստ։ Հարաբերականորեն, լավ։ Եվ որ հաջորդ կարևոր կետը հարգելիներս մի մոռացեք բժշկին պրոֆ այցերի մասին, կանխարգելիչ այցերի մասին։ Սա շատ կարևոր է։ Յուրաքանչյուրը ձեր տարիքին համապատասխան ռիսկերը պետք է իմանաք ձեր բժշկի կողմից եւ այդ տարիքին համապատասխան ռիսկերը անպայման հետազոտել, հասկանալ, գնահատել, որպեսզի կառավարել, որպեսզի հետո մենք չունենանք հիվանդություններ, պարտադիր պրոֆզնումներ բժշկին, լավ, պրոֆայցեր։ Եվ որ առավել եւս, եթե ունեք գանգատ, եթե ունեք անհանգստություն, ցավ, առավել եւս դիմեք բժշկի հարգելիներս, մի հետաձգեք։ Ցավը դա օրգանիզմի տված ազդանշանն է, որ մի բան են չի ձեր օրգանիզմի հետ, հասկանում եք, ցավը արհամարել պետք չի, եթե ինչ-որ մի տեղը ցավում է, դա նշանակում է օրգանիզմը անհանգիստ է, դա օրգանիզմը ձեր հետ խոսում է ցավի միջոցով, ձեզ ասում է, լսի, մի բան արա այս օրգանի հետ, հա, ինքը լավ վիճակում չի, ինքը բորբոքված է, ինքը խնդիր ունի, գնա զբաղվի այս խնդրով։ Իսկ եթե մենք ցավին արհամարում ենք, ինքը ճյուղավորվում է, ճառագայթում է, լիքը հետո խնդիրներ առաջացնում։ Այնպես որ բժշկին այցերը չենք մոռանում, լավ։ Եվ որ 8-րդ կարևոր բանը հարգելիներս, յուրաքանչյուր տարիք ունի իր ծանրաբեռնվածությանը, մտավոր, ֆիզիկական ծանրաբեռնվածությանը համապատասխան հավելումների կարիք։ Մի մոռացեք եւս մեկ անգամ համապատասխան իրավիճակներում ընդունել համապատասխան հավելումներ, իհարկե բժշկի նշանակմամբ եւ հսկողությամբ, հա, միկրոէլեմենտներ, վիտամիններ, որոշակի հավելումներ, բայց ասում եմ, էլի բժշկի հսկողությամբ հարգելիներս։ Այսքաններ, սիրելի հետևորդներ, այս պարզ փոփոխությունները, եթե դուք այս իմ խորհուրդները կատարեք ընդամենը մեկ շաբաթ, դուք կտեսնեք որքան է կարգավորվում ձեր ինքնազգացողությունը, էլ չեմ ասում տոներից հետո, հա, նաև կբեռնաթափվեք որոշակի առումով, կկարգավորվի նաև քաշը, կկարգավորվի տրամադրությունը։ Եվ գիտեք ինչ, շատ հեշտ է, չէ, որ մենք վատ ենք զգում կամ ուզում ենք մեր ինքնազգացողությունը կարգավորենք, գնում ենք գումար ենք տալիս, դեղատնից ինչ-որ դեղ ենք առնում։ Մի հապ խմում ենք 15 րոպե հետո գլխացավն է անցնում, նյարդային լարվածությունն է անցնում, բայց եկեք խոստովանենք, որ դա լուծում չի։ Վարքի միջոցով, կենսակերպի միջոցով ունենալ լավ ինքնազգացողություն եւ կանխարգելել հիվանդությունները, դա հիմնական միջոց է։ Եվ որ շատ կարևոր է անվճար։ Փորձեք հարաբերականորեն ապրել առողջ հարգելիներս։ Հավատացնում եմ, դա առողջությունը պահպանելու եւ հիվանդությունները կանխարգելելու հիմնական միջոցն է, բազալ։ Հուսով եմ օգտակար էր, ձեզ մաղթում եմ առողջ տարի, լավ եղեք։